Ալմատի 7-ամյա վերսկսի աշխատանքը հունվարի 13-ից, հայտնել է Ղազախստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեն։ Ավելի վաղ Ալմատի քաղաքապետարանի ներկայացուցիչը հայտնել էր, որ օթային նավահանգիստը չի բացվի մինչև արտակարգ դրության չեղարկումը, այսինքն հունվարի 19-ը։ Սակայն ավելի ուշ հավելել է, որ այդ տեղեկությունը ստույգ չէր և 7-ամյա աշխատանքը կվերսկսվի, իսկ ներքին և միջազգային չվերթները կիրականացվեն ժամը առավոտյան 8:00-ից մինչև երեկոյան 21:00-ին։ Ընկերության չվացուցակի համաձայն։ Ֆրանսիանի գիտությունը ընդունել Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հայտարարությունը առաջիկա օրերին հավաքական անվտանգության կազմակերպության խաղաղապահ զորքերի դուրսբերման վերաբերյալ։ Ավելի վաղ Տոկաևը հայտարարել էր, որ ՀԱՊԿ խաղաղապահ ուժերի դուրսբերումը կսկսվի 2 օրից և կտևի ոչ ավելի քան 10 օր։ Ֆրանսիան և նրա եվրոպացի գործընկերները հավատարիմ են Ղազախստանի ինքնիշխանությանը։ Մենք հաշվի ենք առել Ղազախստանի նախագահի հայտարարությունը Ղազախստանում տեղակայված ՀԱՊԿ արագ արձագանքման ուժերի դուրսբերումը Բերման մասին, ասել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը։ Այսօր Բրյուսելում կշարունակվի քննարկումը Ռուսաստան-ՆԱՏՕ խորհրդի շրջանակում, որն այս առիթով կհանդիպի առաջին անգամ 2019 թվականից հետո։ Ռուսաստանը արևմուտքից պահանջում է օրինական անվտանգության երաշխիքներ, այդ թվում պարտավորվածություն, որ Ուկրաինան երբեք չի ընդգրկվի ՆԱՏՕ-ում։ Միաժամանակ Ռուսաստանը զգալի ռազմական ուժեր է կենտրոնացրել իր արևմտյան սահմաններին, ինչը արևմտյան երկրներին ստիպում է կասկածել Մոսկվայի Ուկրաինա ներխուժման նախապատրաստման համար։ ՄԱԿ-ի պարենավորման համաշխարհային ծրագիրը զրկվել է Հարավային Կորեային հումանիտար օգնություն ցույց տալու հնարավորությունից։ Հունվարի 12-ին այդ մասին հայտնել է Կորեայի հեռուստաալիքներից մեկը։ Հեռուստաալիքի տվյալներով անցած տարի Փենյանը ՄԱԿ-ի ՊՀԾ-ի գծով օգնություն է ստացել սոսկ հունվարից մինչև մարտն ընկած ժամանակամիջոցում։ Հիշեցնենք, որ Փենյանում պարենավորման համաշխարհային կազմակերպության ներկայացուցչության վերջին աշխատակիցը երկրից հեռացել է անցյալ տարվա մարտին։ Իկիկե քաղաքի աղքատ թաղամասներից մեկում անվերահսկելի հրդեհ է բռնկվել, ավերերով մոտ 100 տուն։ Հրշեջները մեծ դժվարությամբ, բայց ի վերջո մարել են կրակը։ Թաղամասի նեղ անցումները խոչընդոտել են հրշեջ մեքենաների մուտքը, ուստի հրշեջները ոտքով են ներս մտել։ Տուժածների մասին տեղեկատվություն չկա, հրդեհի պատճառը դեռևս անհայտ է։ Քաղաքապետարանը շտաբ կացարան է պատրաստում հրդեհի հետևանքով անօթևան մնացած մարդկանց համար։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։